Ցանը չի կարող շահագրգռել տեղեկությունը, որն ընդամենը թերթի անկյունում քառակուսիի մեջ է։ Մայա Խաչատրյան, Հակոբ Սարգսյան, Առաջին լրատվական։ Կինը քաղաքականությունում եւ կառավարման օղակներում։ Այս թեման հայ իրականությունում լրջանալու միտումներ է դրսևորում։ Բացի այն, որ իսկապես փոխվում են ժամանակները, խնդրով հետաքրքրված են նաև միջազգային կառույցները, որոնք մեր երկրում լիարժեք իրավահավասարություն են փնտրում կնոջ և տղամարդու միջև։ Մասնավորապես ԵՀԿ-ն ուզում է խթանել Հայաստանում կանանց մասնակցությունը քաղաքականությանը, կարծես մնում է Հայաստանում համաձայնել խթանման այդ գաղափարի հետ։ Սա տղամարդկանց աշխարհն է, սա տարածված կարծիք է։ Այս կարծիքին այնքան էլ համամիտ չէ Կարել Հովստրան։ ՀՀԿ Երևանի գրասենյակի ղեկավարի պաշտոնակատարն արդեն 6 տարի աշխատում է Հայաստանում, ու հենց այստեղ համոզվել է, որ բարձր արժանիքներով ղեկավարելու հմտություններով կանայք քիչ չեն։ Քննարկման եվրոպացի մասնակիցներն ու պատգամավոր հայ կանայք հիշում ու հիշեցնում են, առաջին դիվանագետ կինը հայուհի Դիանա Աբգարն է եղել։ Բարձր կարծիք կար նրա մասին Ճապոնիայում, եւ շատ մեծ աջակցություն ցույց տվեց առաջին հանրապետությանը։ Որ կառավարման հմտությամբ հայ կանայք քիչ չեն, հաստատում է Դաշնակցության ներկայացուցիչ Կարլեն Գևորքյանը։ Միայն թե կանանց ներկայությունը քաղաքականությունում պետք է չափավոր լինի, ասում է։ Չափի սահմանի մասին, սակայն, Դաշնակցության ներկայացուցիչը չխոսեց։ Կանանց մղել դեպի քաղաքականություն, մենք ի վերջո չմոռանանք, որ հայկինը իր կերպարով իր ընտանիքն է առաջերթին պահպանում։ Ընտանիք թե քաղաքականություն, որն է հոգեպես ավելի հարազատ։ Բարգավաճ Հայաստանում համարում են, որ կանանց գործունեությունը չպետք է սահմանափակվի ոչ ընտանիքում, ոչ էլ քաղաքականությունում։ Ամեն մարդու համար առաջին տեղում ընտանիքն է։ Ընտանիքից պետք է գնալ դեպի քաղաքական կյանք։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հետազոտություններով հայ կանայք հասարակական քաղաքական հատվածում ակտիվ ներգրավվածություն չունեն։ Հասարակության վերաբերմունքն էլ ֆիլտրին այդ առումով խտրական է։ Մեր հասարակության մեջ կա այդ տարբերակումը, հա՞։ Սկսած տնտեսական ոլորտից, վերջացած հասարակական ոլորտներով։ Օրինակ, տնտեսական ոլորտում նույն աշխատանքի համար կինը ստանում է մոտավորապես 20-30% ավելի քիչ աշխատավարձ, քան տղամարդը։ Բոլոր անհավասարությունների հավասարեցման կազմակերպմանն է օգնելու կառավարության առաջարկած տղամարդկանց ու կանանց հավասար իրավունքների և հնարավորությունների մասին օրինագիծը։ Այն այժմ ազգային ժողովում է ու սպասում է քննարկման իր հերթին։ Սա պատգամավոր Կարինե Աճեմյանի խորհրդանական մանդատն է։ Ես էլի դեպ չէի հրաժարվի այսպիսի մանդատ ունենալուց, բայց պատգամավորն ասում է, որ այս մանդատին հասնելու և խորհրդարան մտնելու համար հարկավոր է ավելի ակտիվ զբաղվել հասարակական քաղաքական գործունեությամբ, առավելապես կուսակցական գործունեությամբ։ Կուսակցական աշխատանքը շատ օգնում է, որպեսզի հետագայում դու կարողանաս դրսևորվել։ Մեծամասնական ընտրակարգով տեղնացություն առաջադրելն ըստ Կարինե Աճեմյանի ավելի է բարդացնում կնոջ գործը։ Ընտրումը վստահում են սովորաբար տղամարդկանց։ Մեր խորհրդարանում այսօր ավելի քան 20%-ը թույլ սեռի ներկայացուցիչներն են։ Համաձայն նոր ընտրական օրենսգրքի, ընտրացուցակում յուրաքանչյուր 5-րդը կին պետք է լինի։ Կանայք կատակում են, դա կօգնի կոտրել կարծրատիպը, սա տղամարդկանց աշխարհն է։ Սիրանուշ Մուրադյան, Տոմիկ Խաչատրյան, Առաջին լրատվական։ Տեղի ունեցել Հայաստան-ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների ծրագրով նախատեսված միջոցառումների իրականացումը համակարգող միջգերատեսչական անձնաժողովի 7-րդ կիսը։ Արթուր Բաղդասարյանը նշել է, որ Հայաստան-ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների ծրագրով նախատեսված միջոցառումները մեր երկիրը արդյունավետորեն իրականացրել է։ Նա նաև նշել է, որ արդեն հաստատված 2012-13 թվականների անհատական գործընկերության գործողությունների ծրագիրը Հայաստան-ՆԱՏՕ համագործակցության արդիական խնդիրներ արտացոլող փաստաթուղթ է, որտեղ հատուկ ուշադրություն է դարձվել սահմանային անվտանգության խնդիրներին, ռազմակրթական համակարգի բարելավմանը, շրջակա միջավայրի և քաղաքացիական ճգնաժամերի պլանավորման խնդիրներին։ 2012-13 թվականների ծրագիրը ներառում է 152 գործողություն, որոնք վերաբերում են 4 ոլորտներին։ Դա 14-ով ավելի է, քան նախորդ ծրագրում էր ներգրավված, և այստեղ ավելացել է սահմանային անվտանգության առաջվող խնդիրները։ Մեկ այլ համագործակցության շրջանակներում Միացյալ Նահանգների կառավարությունը 150,000 դոլար արժողությամբ գրասենյակային և համակարգչային սարքավորումներ է նվիրել Հայաստանի ոստիկանությանը։ Դրանք օգտագործելու են կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, կիբերհանցավորության և թմրամիջոցների դեմ պայքարի ստորաբաժանումները։ Ընդհանուր առմամբ ամերիկյան կառավարությունը Հայաստանի իրավապահ և քրեադատավարական ոլորտին տարեկան հատկացնում է շուրջ 3 միլիոն դոլարի օժանդակություն։
Իրավապահ ոլորտի հետ գործակցությունը դեսպանության աշխատանքի կարևորագույն ուղություններից մեկն է։ Ինձ ուրախացնում է ձեր հանձնառությունը շարունակել ոստիկանության բարեփոխումը։ Ողջունում եմ ձեր պատրաստակամությունը մեծացնել քաղաքացիների եւ ոստիկանության միջև վստահությունը։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել Ամերիկայի ժողովրդին, հարկատուներին, որ իրենց հարկերի հաշվին աջակցում են մեզ հանցագործության դեմ պայքարելու։ Կրկնված չլինեմ, ուղղակի ասեմ, որ Աստված պահապան Ամերիկայի ժողովրդին և Աստված պահապան ձեզ։ Thank you very much. Thank you, sir. Thank you. Այս պահին Ուկրաինայի մայրաքաղաքում ընթանում է Եվրո 2012-ի եզրափակիչ փուլի վիճակահանությունը։ Ավելորդ է ասել, որ ամբողջ ֆուտբոլային աշխարհը շունչը պահած հետևելու է այս իրադարձությանը։ Այն ամբողջությամբ առաջինի եթերում կլինի այսօր ժամը 23:50-ին, իսկ այժմ Կիևից մեզ հետ ուղիղ հեռախոսակապի մեջ է իմ գործընկեր Էդուարդ Քալանթարյանը։ Էդուարդ, բարի երեկո։ Էդուարդ, ինչ է խոսանում այս վիճակահանությունը մեզ։ Վիճականությունը ընդհանուր առմամբ շատ բան է խոստանում ֆուտբոլասերներին, որովհետև այս կարող է ձևավորվել այնպիսի խումբ, որը ընդունվածը ֆուտբոլում անվանել մահվան խումբ, բայց կարծում այս պարագայում դա մի փոքր ավելի թույլ է ասված, որովհետև եթե այդպես ստացվի, ապա մնացած խմբերում կարելի ասել ինտրիգ չի մնա, որովհետև տեսեք, առաջին զամբյուղից Իսպանիա, երկրորդից Գերմանիա, երրորդից Պորտուգալիա, չորրորդից Ֆրանսիա, եթե այս թիմերը միասին ընդգրկեն մեկ խմբում, ապա ամբողջ առաջնության իմաստը կկուտակվի հենց այդ խմբում։ Իհարկե շատ քիչ հավանական է, որ այդպես կլինի, բայց ամեն դեպքում դա էլ տարբերակ է։ Կազմակերպիչ երկրները, Լեհաստանը և Ուկրաինան, առաջին զամբյուղում են, և դա է պատճառը, որ շատ ուժեղ թիմեր բաժանվել են տարբեր զամբյուղների։ Իսկ ընդհանուր առմամբ Ուկրաինայի արվեստի ազգային պալատում այս պահին միջոցառումներ են տեղի ունենում, որոնք նախորդում են վիճակահանության բուն ընթացքին, ֆուտբոլի բազմաթիվ լեգենդներ են այս հավաքվել, և հիմա նրանց օգնությամբ էլ քիչ հետո կսկսվի վիճակահանության արարողությունը։ Իսկ ընդհանուր առմամբ Կիևում կարող եմ ասել, որ տիրում է ֆուտբոլային մթնոլորտ, չնայած որ Ուկրաինայի քաղաքացիները մեծամասամբ այդքան էլ գոհ չեն իրենց հավաքական ելույթներից, և համարում են, որ հաջողության հասնել Ուկրաինան այս առաջնությունում չի կարողանա։ Ամեն դեպքում դա կախված է նաև վիճակահանությունից, տեսնենք ինչպես կդասավորվի։ Հաշված րոպեներ հետո արդեն մենք կիմանանք, որ 4 խմբերն են ձևավորվելու և ովքեր են միմյանց հետ խաղալու հաջորդ տարվա ամռանը։ Գալցյուն Էդուարդ, Կիևից հիշեցնեմ, Էդուարդ Քալանթարյանն էր կապի մեջ, հիշեցնեմ նաև, որ վիճակահանության մասին այլ մանրամասներ մեր առաջիկա մարզական թողարկումներում։ Այժմ հակերտ միջազգային լրացուցիչի առավել ուշագրավ թեմաների մասին։ Ռաֆայել Նոսիա, այստեղ նախագահի նախկին թեկնածու Ալլա Ջիոևան հայտարարել է, որ հետընտրական լարված իրավիճակ Նոսիայում շուտ չի կարգավորվի։ Առայժմ գործող իշխանությունների հետ նրանք ընդհանուր հայտարարի չեն եկել։ Հիշեցնենք, որ Ալլա Ջիոևան Ռաֆայել Նոսիայի նախագահական ընտրությունների երկրորդ փուլի հաղթողն է։ Գերագույն դատարանը, սակայն, ընտրությունների արդյունքները չեղյալ է հայտարարել։ Ջիոևան լրագրողներին ասել է, որ որևէ պատասխանատվություն չի կրում ցխինվալի հրապարակում հավաքված իր կոմնակիցների արարքների համար։ Ցուցարարները երեկոյան վրաններ են խփել այնտեղ, կրակ վառելու ամբողջ գիշեր անցկացրել դրսում։ Եվրամիությունը որոշել է աջակցել Մեծ Բրիտանիային, որի դեսպանատան վրա Թերանում հարձակում էր կատարվել։ Հետևելով Լոնդոնի օրինակին, Իրանում իրենց դեսպանատներն են փակել Գերմանիան, Ֆրանսիան, Հոլանդիան, Նորվեգիան։ Բացի այդ, Եվրամիությունը նոր պատժամիջոցներ է սահմանել Թերանի նկատմամբ։ 180 իրանական ձեռնարկություններ ու պաշտոնյաներ հայտնվել են Եվրամիության սև ցուցակում։ Դա նշանակում է, որ նրանց արգելվում է գործարքներ կնքել Եվրոպայում, նույնիսկ մասնավոր այցով ժամանել այդ տարածաշրջան։ Սառացվել են նաև իրանցիների բանկային հաշիվները եվրոպական բանկերում։ Իրանի նկատմամբ նավթային էմբարգո անցկացնելու հարցը դեռ քննարկվում է։ Իրանը եվրոպական մի քանի պետությունների, այդ թվում Իսպանիային, Հունաստանին, Իտալիային, նավթ մատակարարող երկրներից է։ Այս հանգամանքն էլ Եվրամիությունը փորձում է օգտագործել Իրանի վրա ճնշում գործադրելու համար, որպեսզի ստիպի Թերանին հրաժարվել միջուկային ծրագրից։ Մոսկվան չնայած ուժեղացրել է Թերանում Ռուսաստանի դեսպանատան հսկողությունը, բայց և կրկին իր բացասական դիրքորոշումն է հայտնել Իրանի նկատմամբ պատժամիջոցների խստացմանը։ Լեհաստանի նախաձեռնությամբ այսօր նիստ է հրավիրել ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնաժողովը, որի քննարկման հիմնական թեման Սիրիան է։
Նախաձեռնությունը պաշտպանել է 68 պետություն։ Դիտորդների կարծիքով այդ երկրին սպառնում է քաղաքացիական պատերազմ։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գլխավոր հանձնակատարի ներկայացրած տվյալով, հակամարտության 9 ամիսների ընթացքում զոհվել է ավելի քան 4000 մարդ, իսկ դիմակայության վերջը չի երևում։ Իսկ Սիրիան այդ ընթացքում պատասխանել է Թուրքիայի կողմից իր դեմ սահմանած պատժամիջոցներին։ Դամասկոսի իշխանություններն արգախել են Թուրքիայի հետ կնքած ազատ առևտրի շրջանակում իրականացող բոլոր աշխատանքները։ Սիրիան որոշում է կայացրել նաև վերանայել Թուրքիայի հետ կնքած այլ պայմանագրեր։ Որոշումը ըստ վերլուծաբանների պայմանավորված է նաև հանգամանքով, որ Սիրիայում հակակառավարական ցույցերի մասնակից մեկնարկից հետո պաշտոնական Անկարան հետևողականորեն ցանկանում է Սիրիայում հրարել միջհամայնքային պատերազմ և իրականացնել իշխանափոխություն։ Առաջին լուրջ նվաստացումը անվտանգության խորհրդի ոչ պաշտոնական անդամ ընտրվելուց հետո։ ՄԱԿ-ի ռասայական խտրականության վերացման կոմիտեի ընտրություններում ձայների ջախջախիչ տարբերությամբ մերժվել է Ադրբեջանի անդամության հայտը։ Ինչպես հայտնի է, վերջերս Եվրախորհուրդը հատուկ զեկույցով դատապարտել էր ռասայական խտրականությունն Ադրբեջանում, պաշտոնապես հայատացության դրսևորումները։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը մոտ կանգնած աղբյուրները տարակուսանք են հայտնել, թե Ադրբեջանն ընդհանրապես ինչու էր դրել իր թեկնածությունը։ 500 պատվիրակների մասնակցությամբ Ամերիկայի հայ դատի հանձնախումբը քննարկել է լոբիստական գործունեության ակտիվացմանն առնչվող հարցեր։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից մինչև Արցախի ինքնորոշման իրավունքի իրացում և Հայաստանի տնտեսական զորացում։ Խորհրդաժողովի մասնակիցները անդրադարձել են նաև Թուրքիայում ապրող հայերի իրավական կարգավիճակին և ցեղասպանության զոհերի ժառանգների բարոյական ու նյութական փոխհատուցման պահանջներին։ Լիլիթ Սեթրակյանն է պատմում։ Հայդատի հանձնախմբի ամենամիահերթական խորհրդաժողովը 3 օրերի ընթացքում քննարկեց, ինչպես առավել արդյունավետ ծավալել լոբիստական աշխատանքը, ներգրավել նոր ուժեր և ժամանակակից գործիքներ հայկական օրակարգը ամերիկյան տարբեր շրջանակներում ներկայացնելու համար։ Ըստ ամերիկահայ լոբիստների, ոչ միայն քաղաքական միջավայրում, այլև սոցիալական հաղորդակցության միջոցներով ակտիվ շփումները նույնպես կարող են արդյունավետ գործիք դառնալ դրանք գրագետ օգտագործելու դեպքում։ Մեդիա կամանավան տեխնոլոգի այդ նոր Facebook, Twitter եւ այլն։ Համակարգված գործելու մի արդյունավետ միջոց էլ արվեստն է, կինոյի, ծանր ռոքի կամ վավերագրության վեզու նույնպես հայ լոբիստները մտադիր են ակտիվորեն ներգրավել հայ դատի խնդիրների համար առաջիկա պայքարի իրենց արսենալում։ Ցեղասպանության ճանաչումը չի, այլ հայ ժողովրդի իղտերի իրականացումն է, սևրի դաշնագրիցյալ, մինչև հողային պահանջներ, մինչև իրավաբանական միջոցներով այդ խնդիրները արտարծել։ Հայաստան Սփյուռք հարաբերություն, Ղարաբաղյան կարգավորում, Արցախի արտաքին ու ներքին խնդիրներ, ջավախքի պրոբլեմներ, ցեղասպանության ժառանգներին հատուցում, Թուրքիայում եկեղեցապատկան գույքի վերադարձ, օտարներին այդ ամենի մասին իրազեկում, ցա հայկական լոբիստական խոշորագույն կառույցի քննարկման սեղմ օրակարգներ, խորհրդաժողովն ըստ մասնակիցների օգտակարեր եւ անհրաժեշտ։ Հնարավորություն է տալիս նախ շատերին լսելու, սովորելու շատ բան է, մյուսը նաեւ նախանշելու հնարավոր հետագա զարգացումները այդ պահանջատիրության ուղղությամբ։ 100 հազարավոր հայեր են ապրում Լոս Անջելեսում, սակայն մենք իրար չենք հանդիպում, չենք շփվում, մինչդեռ կարիք ունենք այսպիսի առիթների իրար ճանաչելու, գործակցելու համար։ Իբրև անհատ ունեմ հայկական խնդիրների իմ սեփական օրակարգը, այստեղ երբեմն համաձայն եմ Աստվածին, երբեմն ոչ, իմ ելույթն էլ գուցե միանշանակ չընդունվի, սակայն հենց դա է կարևորը, որ լսենք իրար, հակադրվենք ու քննարկենք։ Մեզ բոլորիս միավորում է հայ լինելը։ Միացյալ Նահանգներում առաջիկայում նախընտրական շրջան է, հայ դատի հանձնախումբը կշարունակի աջակցությունը հայամետ կոնգրեսականներին, կփորձի գտնել հայերի ցեղասպանության ճանաչման բանաձևին նոր կողմնակիցներ, նաև գործընկերներ, ովքեր կնպաստեն հայ-ամերիկյան առևտրական կապի ակտիվացմանը։ Իսկ թե ինչ դիրքորոշում կունենան Միացյալ Նահանգների նախագահի ընտրության հարցում, լոբիստական կառույցը կորոշի հաջորդ տարի սկզբին, երբ պարզ կլինեն բոլոր թեկնածուները։ Բարակ Օբամայի անունը հայկական կառույցի եւ հայ համայնքի համար կապվում է միայն հերթական հիասթափության հետ։ Լիլիթ Ցեթրակյան, առաջին լրատվական, Միացյալ Նահանգներ։ Ներհայաստանյան թեմաների մասին։ Ավանդական կուսակցություններից մեկը, որին երկար տարիներ թուլացրել էին ներքին անարտություններն ու պարակտումը, վերամիավորվել է։ Հայաստանի ռամկավար ազատական կուսակցությունն ու արմենական ռակը միավորման հուշագիր են ստորագրել։ Հուշագիրն ստորագրել են ՌԱԿ հանրապետական վարչության ատենապետ Էդուարդ Կանտինյանը և արմենական ՌԱԿ հանրապետական վարչության ատենապետ Հակոբ Ավետիքյանը։ Կուսակցության ղեկավարի թեկնածուին ընտրության հարցը որոշվելու է երկու կուսակցությունների ստեղծելիք հանձնաժողովի նիստում։ Առաջիկայում կհրավիրվի նաև համագումար, որը կմշակի նոր միավորված կուսակցական քաղաքական կուրսը
Խորհրդարանական ընտրություններին մասնակցելու հարցը, Հակոբ Ավետիքյանի խոսքով, միավորման նպատակն է վերջնականապես Հայաստանում վերահաստատել հռակը որպես մեկ և միասնական կազմակերպություն, անմիջական համագործակցություն ստեղծելով Սփյուռքի 12 համայնքներում գործող ռամկավարական կառույցների հետ. Ցուցահանդեսվարճարք Հայաստանի երիտասարդական հիմնադրամում, հիմնադրամի նախաձեռնությամբ հաշմանդամ երեխաների և երիտասարդների փրկության կենտրոնի սաները ներկայացրել են մտավոր առատ ունեցող երիտասարդների պատրաստած մոտ 160 աշխատանք, ապլիկացիա, բրնձագործություն, նկարչություն։ Ընդ որում երեխաները ստեղծագործել են նաև ցուցադրության ժամանակ, այդ աշխատանքները նույնպես մասնակցել են ցուցահանդեսվաճարքին։ Կազմակերպիչները հայտնել են, որ վաճարքից ստացած գումարի կեսը կստանան երեխաները, մնացածը կփոխանցվի կենտրոնին։